տվեք, մենք գործենք, անենք այն, ինչ որ մեր օրակարգն է, ինչ եք ուզում։ Դուք ֆուտբոլ խաղացած կար։ Իհարկե։ Կանոնները չեք տեսել, դեղին քարտ, կարմիր քարտ։ Երևի անգամ բան եք ուտակվել սրբազան, որ մենք բոլոր պահանջները միանգամից ունենալ, որովհետև այնքան անհատ։ Ես որպեսի չասեմ, սուրբ գրքից չեմ խոսում, մեր տերն ասում է, ով համբերի, նա կյանք կունենա։ Լավ գրաբար ասեմ, ով համբերեցե, իսպառնակեցե։ Դա երկու ձևով Մաշտոցյան արժեքային լեզվամտածողությամբ եւ արտահայտությամբ, մյուսն էլ նրա որպես զավակը լինելու արտահայտությամբ։ Թույլ տվեք, հիմա ժողովրդը ձեզ վստահելու, չեմ դարձում, հնարավոր է ինչ որ հայտարարություններ լսի ու բոլորը ավելի շատ մարդիկ միանան, բայց այն որ տեսնում ենք օրեցօր մարդիկ ուզում են հավատալ, որ էլ խաբված չեն լինելու, դա կարևոր փաստ է։ Ես ինչ եք ասում, դա շատ վիրավորվեց։ Գրանք միասին, սիրով, երջանկությամբ, այսքան լուսավոր մարդ վերջին անգամ երբ եք տեսել։ Չէ, իհարկե տեսնեք, այսքան հակադրություններով մարդ, ահա գրված երագույնը հաղթելու է սև ու սպիտակին, չեք ուզում դա, ուզում եք, որ երագույնը հաղթի, դե թողեք գնան երեք գույներով, ինչ եք ուզում։ Գիտեք, զայրացրել էր ձեր այն մասը, որ տաճարը հաղթելու է, դե իրենք փողոցում են դրա համար։ Իրենք փողոցից տուն չեն եկել, Շորիկ ջան։ Ես այդ մի քանի տարի առաջ եմ ասել։ Մնացել եմ փողոցում։ Տեսնում եք վառապաշարը, խոսած ձևը, լեզուները օգտագործված։ Ձեզ դուր է գալիս։ Անկեղծ հարցնում եմ։ Ասենք բորձյուր լիզելու արտահայտություն ձեզ դուր է գալիս։ Բայց դա փողոցա ինչի՞։ Ասֆալտ ինչ անելու, ուտելու, դուրս պրծու, արտահայտությունը դուր է գալիս ձեզ, փողոցային չի դա։ Մարդկանց վրա թքելը փողոցային չի։ Պտաճարը չհաղթի այդ փողոցին։ Ինչ եք կարծում, խոչընդոտներ հնարավոր է ստեղծեն վաղը հանրահավաքում ձեր կարծեմ, պատասխան, հա պատասխանատուները գիտեմ, մենք ոչ մի անօրինական բան չենք անում, ակաօրինական։ Նայեք, արվեստագետներ են, մշակույթի գործիչներ են, պարզ մարդիկ են, ահ, այն փոքրիկը, Մոսկվայից նոր է եկել, ինչ ասեմ ես, տնով, տեղով, ազգով։ Ես կմեղադրեն երեխաններին հավանականներին։ Ես ոչ մեկին չեմ հրավիրել, վեր եմ կացել, տավուշիշ, քայլելով գնում եմ Երևան։ Սրբազան, ոչեր չեք հնչեց նու մարդկանց միանալ։ Չէ, ինչու՞։ Դուք որ ասենք ճանապարհորդում եք, մարդկանց կոչ եք անում, եկեք միացեք ինձ, գնանք բան ասենք, ու՞ր եք գնում, վերջի անգամ ու՞ր եք գնացել։ Այստեղ եք եղել։ Չէ, ասենք գնում եք Վանաձոր, վերնում եք, հայտարում եք, եկեք միացեք ինձ, գնանք Վանաձոր, չէ՞։ Գնում եք պահանջ ներկայացնել։ Հա, գնում եք Վանաձոր, դուք էլ որոշակի պահանջներ ունեք, չէ՞։